Բացվեք, թեմա է։ Թեմա չի, ձեր պահվածքն է։ Հա, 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 չկա։ Ձեր համար է թեմա։ Իմ համար։ Բա թեմա չի ձեր համար։ Չգիտեմ, ցանկացած տղայի համար այդ պահվածքը թեմա կլիներ։ Ո՞ր պահվածքը։ Ձեր պահվածքը, հեսա նայում տեսնենք։ Դրեք տեսնենք, էլի։ Լրագրողներին հայհոյում է։ Այո, լրագրողներին հայհոյում եք դուք։ Բարի, խնդիր չկա։ Բայց մեզ պայք որ լսվի, էլի։ Հա, սպասեք։ Սպասեք։ Ժողովուրդ մի հատ էս ինտերնետը։ Գյումրու ընտրությունների կոնտեքստում ես եմ այսօր աստղ, էլի, համար 1։ Չէ, բայց Բայց ի՞նչ կա Գյումրու ընտրությունների հետ կապված։ Լավ է, ՀՀԿ-ի համար լավ է։ Մի հատ լսեք։ Արդյունքը։ Մի հատ լսեք, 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 լսեք։ Հա, հա, այո, ապա չէ, լսեք, չէ, լսեցրեք մարդկանց։ Մարդիկ պիտի գնահատական տան։ Մարդիկ լսում են, կա, դուք լսեք։ Հա, չէ։ Դուք լսեք, նոր կասկած։ Չէ, չէ, դրեք այդտեղ, չեմ կասկածում։ Լսեք, լսեք։ Չէ, դուք պիտի լսեք ձեր բառապաշարը։ Դուք պիտի լսեք։ Ես իրավունք չունեմ ձեր ձեռին կպնեմ հիմա։ Բայց կպնում եք։ Լսեցի՞ք։ Ես հայհոյում էի։ Բա ինչ էիք անում։ Բա ինչ էիք անում։ Դու էր արանքը։ Չէ, լուրջ էլի, ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Փողոցում ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Քո ամեն ինչ նորմալ է։ Ձեր հետ ամեն ինչ նորմալ է։ Իմ հետ ոչ։ Ասեմ խի։ Ինչի։ Այս ասեմ, դու ինչ ես խոսում հիմա իմ հետ։ Ես ձեր արարքի մասին եմ խոսում։ Ես լրագրողներին վիրավորել եմ։ Բայց վիրավորանք չի։ Ձեր շրջապատում հայհոյանքը ի՞նչ է, կոմպլիմենտ։ Իմ ընտանիքը ինչ կապ ուներ հետը, որ դու իմ ընտանիքն ես խառնում այդ կոնտեքստի մեջ։ Մի վայրկյան, այդ մարդիկ էլ են, չէ՞, ընտանիքի անդամ։ Դու հիմա։ Այդ մարդիկ, ում դուք հայհոյել եք, ընտանիքի անդամ չեն։ Չէ, չէ, մի հատ հանգիստ մի հատ։ Մանդատը վայր եք դուք դնելու ձեր պահվածքի համար։ Դուք մանդատը վայր եք դնելու ձեր պահվածքի համար։ Դե սպասեն, հենց հիմա հրաժարվեք ձեր մանդատից։ Ինչի համար։ Որովհետև բարոյական բոլոր նորմերով և որպես պատգամավոր նաև պարտավոր եք ձեր մանդատը վայր դնել։ Անի ջան, Պարոն Դարբենյան, մի վայրկյան էլի, ներողություն։ Բարոյականության տեսանկյունից, Անի ջան, հենց հիմա բարոյականության սահմանները դուք եք խախտում, հիմա այդ թվում նաև որպես լրագրող։ Ինչը, որ պահանջում եմ ներողություն խնդրեք իմ գործընկերներից։ Հայհոյելու համար ինչի համար։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Ինչ եմ լսել ես։ Դուք լսեցիք ձեր հայհոյելը։ Հələ մի հատ դրեք։ Լավ էլի։ Փոխանակ ներողություն, այդքան Անի ջան, մի հատ հələ, մի հատ մի վայրկյան, էլի խնդրում եմ, հասկացանք։ Բայց հասկանում եք, որ դուք ինձ անհարմար դրության մեջ եք դնում։ Հիմա այսքան կամերայի հանդեպ, թողեք, ես խոսում եմ այս մարդկանց հետ։ Պարոն Ղալումյան, ախր Հիմա եթե ես սխալ կլինեմ, ինչից եք զարմանում։ Ձեր շրջապատն է, ՔՊ-ն է, ՔՊ-ն, ՔՊ-ն է, ՔՊ-ն է, պարոն Ղալումյան, դուք գնացեք, էլի խնդրում եմ ձեզ։ Պարոն Ղալումյանի խոսացեք։ Չէ, դուք պիտի ձեր արարքի համար ներողություն խնդրեք ու ձեր մանդատը դուք վայր եք դնում։ Մի հատ, մի վայրկյան, էլի սպաս, ինչ եք անում, դուք ինչ եք սարքել այստեղ։ Դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք սարքում, քան թե այս մարդիկ են անում։ Իրանց խաղն եք խաղում հենց հիմա։ Բոլորդ։ Անի ջան, մի հատ էլ ասա։ Մի հատ էլ եմ ասում, նախ ներողություն խնդրեք, պարտավոր եք որպես պատգամավոր առաջին հերթին ներողություն խնդրել, որպես տղա պարտավոր եք ներողություն խնդրել և մանդատն էլ վայր պիտի դնեք։ Մանդատն էլ վայր պիտի դնեք։ Պիտի կողմնորոշվես։ Ասեցի, այդ երեքը միասին պիտի անենք։ Այդ սաղ միանգամից իրար հետ։ Հա, սաղ միանգամից իրար հետ։ Այդ հայհոյելը գիտեք, դրա հետևանքները չգիտեք։ 26-ին իշխանություն փոխվել է, էլ ես մանդատս վայր Հա, 26-ին իշխանություն դրա համար եք խմացի։ Խմացի ինչ կապ ունի։ 26-ին իշխանությունը փոխվելու է, դրա համար եք խմացի։ Դու ինչ ես խոսում իմ հետ հիմա։ Դուք ասեցիք, դուք ասեցիք, ինչ համար ես խոսում այդքան։ Բա ինչ ասեմ։ Ինչի համար ես դու այդքան բան անում, ուզում հասկանամ, տրամաբանությունը քո արածի է։ Հա, դուք բայց Ուզում համոզված հասկանամ եք, որ 26-ին տրամաբան, էդա պարտվել եք։ ճշմարտությունը, քո արածի Դրանից եք տխուր, որպես տղա։ դրանից եք տխուր, Մի դրանից եք արա։ տխուր։ Մի րոպե, դուք պատգամավորին հարվածում եք, անձամբ մխելություն եք։ Նա խուլիգանություն ես անում, արդեն լուրջ եմ ասում։ Մի արա, Անի, լուրջ եմ ասում, մի արա։ Լուրջ եմ ասում, մի արա։ Տգեղա, տգեղա, տգեղ։ Այո, երբ որ հայոյային լրագրողների Մի արեք, մեկը մի դուրս խաղ է գալիս, ասում Անի, եք տգեղ, Անի, տգեղա, Ի՞նչն է պրոստը տգեղ, տգեղա, ի՞նչն քո է արածը, տգեղ, պրոստը ձեր արածը տգեղա, տգեղ։ պրոստը տգեղա քո արածը։ Ի՞նչն է իմ արածը տգեղ, ձեր արածը տգեղ չի, իմ արածը տգեղ է։ Այդքան ուժ գտեք ձեր մեջ, այդքան ուժ գտեք ձեր մեջ, ներողություն խնդրեք ձեր արարքի համար։ Որ արարքի համար։ Դուք պատկերացնում եք, ասում եք 26-ին չեք լինի իշխանության, բա 26-ին չեք լինի իշխանության, փողոց դուրս կգաք ձեր արարքի համար, ձեր արարքի համար ձեր հետ ի՞նչ կանեք։ Ինքը ազգային ժողովում է միշտ կարա իրան Ճանապարհ տվեք, նենա դուք եք կանգնում։ Հիմա դու ավելի վատ, հիմա դու ավելի, հիմա դու ավելի վատ ես։ Հիմա դու ավելի, բայց որ գնաս կնայես, որ գնաս կնայես, որ դու հիմա ավելի վատ բան ես անում, քան թե ես կարայի անեի։ Անինը պետք է Անին կարա՞ք ասեք Անին գա, ես Իմ իրավունքն է, տղամարդու իրավունքն է, լրագրողին Չենք ես բան շարունակում, դարձնում։ չենք շարունակում, չենք խոսում ոչ մի բան։ Մնում է երկու ֆրոնտով պայքարում։ Անի, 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 մի րոպե։ Հələ մի րոպե, Ոչ մեկը բան է։ Անի, մի վայրկյան խնդրում եմ, էլի։ Ընկեր, կնի գնանք սա հիմա։ Ոնց մարդը լրագրող իր հարցեր է տալի, վատ եմ պատասխանում։ Ճիշտ եմ պատասխանում, ինչ կապ ունի։ Խմած եմ, խմած չեմ։ Կներես հազար անգամ։ Այ քեզ բան։ Մի հատ հանգստացի, դու էլ գնա այն քո գործից կա։ Որ վիճակում։ Հա, էդ եմ անում իրականում, ես եմ ռեգուլիրովկա անում։ Հա, էդ եմ լրիվ էդ եմ անում։ Դիլեն, ներողություն չեք խնդրում։ Ումից։ Լրագրողներից ում հայհոյել եք, հանրությունից ով այդ հայհոյանքները լսել է, քիչ առաջ ստիպված եղանք դնենք, որ դուք էլ լսեք։ Մի հատ էլ։ Կլինի գնաք դուք սաղդ են կոմի վրա։ Կլինի դուք գնաք սաղդ են կոմի վրա։ Մի հատ։ Ընդհանրապես բոլորով։ Ես կորոշեմ ինչ եմ խոսում, ինչ չեմ խոսում։ Հիմա Անի ջան։ նախ ինչու այդքան Ինչ ուժ ես ձեր ուզում մեջ դու չեք ինձան, գտնում, որ ինչ ես- ներողություն խնդրեք։ Մանդատը վայր կդնեք այս ամենից։ Դու ուզում ես հենց հիմա տամ ձեռդ գնաս։ Մանդատը ինձ պետք չի, բայց մանդատը դուք Ինչ ես ուզում հիմա։ Անկապ բաներ ես անում, հասկանում ես։ Անկապ բաներ ես անում։ Լուրջ անկապ բաներ ես անում։ Սուտ ես ասում։ Անլուրջ Այն կոմի վրա։ Ես իմ ես Ես եմ պրոբլեմի մեջ եմ գնում ձեր տրամաբանության։ Ես իմ պրոբլեմի դեմ եմ։ Դու գնացի սաղը տենքոմի վրա։ Սխալ է։ Բայց չեք նեղվում ձեր հայտնի նորմալ, հա։ Ես մտքերից լսեցի։ Ես լրագրողին, այո, ուրեմն դուք ես կան, ես 2 ժամ այստեղ խոսում։ Որովհետև դուք դրա համար պիտի պատասխան տաք։ Որովհետև Դու կայնել ես պատասխան ես պահանջում։ Այո։ Հիմա έτσι ինչ որ ես չեմ արել։ Մե հրաշալի անձնավորություն է, լուրջ եմ ասում։ Իսկականից արա, մի արեք այդ բաները, լուրջ եմ ասում, հերիք ա։ Պարոն Գաբրիելյան, ձեզնից սաղից 7-ի դիդի, ով է ոնց, ինչ։ Ընկեր, հասկացա, մի վայրկյան, խնդրում եմ, ինձ մի սովորացրեք։ Ինձ մի սովորացրեք ձևերը լրագրողների հետ շփվելու։ Ես լրագրողների հետ շփվելու ձևը շատ լավ գիտեմ։ Շատ լավ գիտեմ լրագրողների հետ շփվելու ձևը։ Այս ընտրություններն է պրծել է, հասկացանք, որ հիմա սենսացիա ենք փրկել, սենսացիա աշտակում ենք մշտը։ Չորնի պիար, կոչի պիար։ Փաշինյանն էլ ա տես ասում։ Չոր վիճակ։ Ես որևէ նորմալ ընտրությունների մասին խոսանք, էլի, ես մարդը Շոու ենք էլի տեղով։ Շոու ենք տեղով, շոու։ Ես Անի, մի արա, Անի, մի արա, խնդրում եմ, էլի, ինչքան արեցինք հերիք ա այսօր, էլի։ Խնդրում եմ քեզ, ընկերական պրոստը, ինչքան արեցինք հերիք ա։ Ես քեզ պաստվեցի, դու ինձ պաստվեցիր, բայց մի երկարացրա էլի։ Պրծանք։ Ինչքան արեցին հերիք ա։ Բայց հետաքրքիր պաստվեցիք, որ 26 թվականից Պաս եմ, պաս եմ տալու Շատ քեզ միշտ, շատ քեզ հետաքրքիր միշտ պիտի պաստ է, պաս տամ։ շատ Այդ հետաքրքիր սրտի պաստ է, հողությունը 26 թիվն է։ Անի, որ 26 չեք անցնելու, շատ Ինձ հետաքրքիր գիտես, պաստ է։ չէ՞, ինձ ճանաչում ես, չէ՞։ Խնդրում եմ քեզ, հերիք ա, էլի։ Պրծանք, всё։